Ողջույն սիրելիներս, ինչպես եք, ես վերջապես երևացի կադրում, անցած անգամ չկայ կադրում, այս անգամ փորձեմ երևալ կադրում, ինչ եմ անում, գնում եմ ատամի, հիշում եք ատամս հեռացրել էին, մոտավորապես մեկ ամիս առաջ ատամս հեռացրել էին, հիմա ուրեմն գնում եմ, այսօր պետք է տեստեն, կողքի ատամն էլ է կոտրվել, ընկավ ծանրաբեռնվածությունը մյուսի վրա ու նա էլ կոտրվեց, հիմա տեսնենք, եթե հնարավոր լինի այդ ատամը փրկել, նորից դպլոմբել, շատ լավ կլինի, եթե չէ, հավանաբար դա էլ կհեռացնեն, չեմ կարող ասել, բայց եթե ստացվի դա պահպանել, այն հեռացված ատամիս փոտեղը պետք է թելով ատամ հավաքեն, չգիտեմ, ասում եմ, որ դրա մասնագետը չկա, իմ բժշկուհին ասում է, որ ինքը տիրապետում է այդ ուրեմն տեխնոլոգիային, որ ընդամենը երկու հոգի են տիրապետում, որից մեկը ինքն է, դե ես վստահում եմ իմ բժշկուհուն, որտև 14 տարի է իր հաճախորդն եմ, երբեք դժգոհ չեմ մնացել, շատ-շատ գոհ եմ իմ ատամնաբուժից, մի խոսքով, և հեռացնողից ևս, շատ գոհ եմ, հիմա պատրաստվում եմ գնամ, ընտեղից պետք է գնամ բանկ, հետո պետք է գամ տուն, այսօր զանգ ունեմ անելու, վերջապես ինձ համար, ինչպես ասպեն, այսպես մի հատ թեթև ու ուրախալի լուր, շուտով պատրաստ կլինի իմ ծնողների շիրմաքարը, և ուրեմն նկարը պետք է զանգեմ պատվիրեմ, սովորական նկար չի լինելու, իմ ծնողների այսպես ասած երկրորդ տունը լինելու է դրախտ, ես այդպես եմ որոշել, այն պետք է լինի կանաչապատ, ծաղկաշատ, իսկ նկարները գունավոր, ընդհանուր մեկ նկար, որտեղ իմ ծնողները միասին են, որտեղ իրենք առանձին նկար չունեն, բոլոր տեղերում իրենք միասին են, նկարը լինելու այո գունավոր հատուկ տեխնոլոգիայով, դա այն տեխնոլոգիան չէ, որից փչանում է անձրևներից և այլն և այլն, ես բազմիցս խոսել եմ իրենց հետ, շատ այսպես ուժեղ ջերմաստիճան տակ, հազար աստիճան ջերմաստիճանով, հազար ջերմաստիճանի տակ թրծվում է քարը, այսինքն նկարը թրծվում է քարի վրա, այն և ինչ են ասում, հրակայուն է և դիմանում է 40-50 աստիճան ցրտին, խազեր չի լինում, չի գունաթափվում, դա արվում է կերամիկայի վրա, ես ուզում եմ իմ ծնողների երկրորդ տունը այնպիսինը լինի, որ երբ որ ես գնամ, այդ սև ու մռայլ, այդ սև ու սպիտակ, անկենթան նկարներն ինձ չընդունեն, ես ուզում եմ իրենց տեսնել միշտ այնպես, ինչպիսին, որ իրենք կյանքում էին, որովհետև ինձ համար իրենք ողջերից էլ ողջ են, իրենք միշտ ինձ հետ են, միշտ ինձ զգուշացնում են, մենք միշտ զրուցում ենք, խոսում ենք, ես տանը անթատ մենակ եմ և իմ կապ իմ ծնողների հետ չի կտրվում, և իրենք միշտ զգուշացնում են, հիշում եք տղայիս վթարի հետ կապված, ահա, դա մեկ, հետո քուրիկս էր մեկ այլ երազ տեսել, շատ հետաքրքիր, ինչպես է պապաս իր օրհնությունը տալիս մեր հարսին, և ասում է, որ ինքը գնացել է, որովհետև մայրս չէր ապրելու, մի խոսքով սիրելիներս, այս կապը մեր մեջ կա, շատ-շատ հետաքրքիր բաներ է տեղի ունենում, որակրոչը սաղչիկն էր տեսել ծնողներից, երկուսն էլ վատառողջ գրիպ, և ուրեմն դողերոց, բարձր ջերմություն, դա կապված էր նրա հետ, որ հենց այդ օրը, որ ինքը տեսել էր, երկու թումբը, հողաթումբը մաքրել էին, և դա պատահական չէ, որովհետև մարդու ծածկը երբ որ հանում եմ վրայից, գիտեք կան ծիսակարգեր, որոնց ես իհարկե վերջերս չէ, արդեն մի քանի տարի է ինչ հետևում եմ, և կա ծիսակարգ, աշնան օրինակ տերևաթափին պետք չէ մաքրել տերևները շիրմաքարերից, դրանք հանդիսանում են ծածկոց, իսկ այնինչ ասենք մենք ասում ենք, որ մարմինը ոչինչ չի զգում և այլն, սիրելիներս, մարմինը քնած է, այո, հոգին տեղում չէ, հոգին ավերժ է, հոգին եթերայինը ճախրում է, նա, չգիտեմ, շատ թեթև է, բայց
Մարմինը ննջում է, մենք չունենք մահացածներ, մենք ունենք ննջեցյալներ, ինչպես որ Քրիստոսն է ասում, նրանք խորը ննջում են և կամ ես ու նրանք կարտնանան խորը քնից, այնպես որ սիրելիներս, սա էլ այսքանով ձեզ հետ կիսվեցի, գուցե ինչ-որ մեկին հետաքրքրի, ես երբ որ կտեղադրեն քարը, ես ձեզ կասեմ գոհ եմ մնում, գոհ չեմ մնում աշխատանքից, գուցե ձեզանից մեկը ևս ցանկանում է իր հարազատի երկրորդ տունը ևս այսպես ուրեմ գունավոր կամ դրախտային ինչ-որ մի անկյուն ստեղծի. Սիրում եմ բոլորիդ, այստեղ ասում եմ առայժմ, վազեմ իմ գործերին, դե ինչ, աստվածաշատ օր բոլորիդ սիրելիներս լույսերով ու գույներով, տաք, ջերմ, առայժմ. Սիրելիներս ողջույն, շարունակում եմ իմ տեսանյութը և շարունակում եմ մեծ առևտրով. Ուրեմն, գնացել էինք Կայզեր, կասեմ ուր էինք գնացել, ընտեղից որոշեցինք մտնել Կայզեր, բավական լավ խանութ է, վաղուց չէի եղել, Վահանը ասես տես մտնելու ես ու կեզ ընտեղից չեմ կարողանալու հանեմ, այդպես էլ եղավ, ուրեմն, նախ սրանք ցույց տամ սրանքը հրեմ մի կողմ, հետո անցնենք մյուսներին, գնել եմ Կայզերի իրենց խմորեղենը, այսպիսի, Փակետ, ճիշտ ասած, հա, այդ չբացեմ, ինք արդեն տեսնում եք տեսականին, վստահեմ սա նույն խմորն է և վրան տարբեր այսպես արթու զարդարանքներով, ահա, սա այսպես վաղուց խմորեղեն չէինք գնել, հետո, գնել ենք էլի իրենց Կայզերի արդեն տեսականի ենք գնել, տեսեք փայ, այստեղ ունենք այսպես ելակի սերուցք, սա ծիրամիսու է, սա էլ է ծիրամիսու ելակովը, սա գազարովն է և սա ինչ-որ հետաքրքիր մի բան էր, տեսնեմ մի ռոպե կողքը բացեմ, այսպես ինքը բաբլներով, ինչ-որ են կլորիկ բաբլներով, այսպես խմորեղեն է, սա այսպես, մի հատ մեծ կտրոն ունենք, անցանք տոպրակներին, գնել ենք հրազդան հաց, ահա, ովքեր դրսում են ապրում վաղուց, չէ ինչ աշակել հրազդանը, խնդրեմ, ես հիշում եմ պապաս, որ գնում էինք ծաղկածոր, ուղակի, հենց էնպես գնում էինք միկրո հրազդան, կամ գնում էինք ծաղկածոր, այդպես հետ գալուց գալիս էինք միկրոյում ունիվերսամ կար, ծաղկածորի հրազդանի ունիվերսամներ, այնտեղ մեծ շատ մեծ հրազդաններ էին վաճառում, եթե կհիշեք գրեք մեկնաբանություններում, շատ համով հրազդաներ, հատուկ գնում էինք հրազդան գնելու, հետո գնել ենք այսպիսի կրեկեր բաներով կուխմաստերի, գնել ենք այսպիսի տրեկերներ, մեկը տարալինի, երկուսն էլ տարալինի են, մեկը արևածաղիկ է, մեկը լոլիկ է, լոլիկ և ռեհան, այսպես, հետո, այստեղ ինչ է, լավաշ եմ գնել Կայզերի, փորձենք տեսնենք լավն է թե ոչ, մեզ մոտ Կայզերս չկա մեր կողմերում, էլի, միայն MG ունենք և պարմա, այստեղ ունենք ես, ուրեմն, սլադանյեժների վաֆլիները, ասեմ, որ բավական լավ զեղջեր էին Կայզերում, եթե մոտ եք ապրում կամ վաղուց չեք գնացել, կարող եք այցելել, լավ առևտուր կանեք, ին նման, ես ինչ-որ Նեստլեի նոր շոկոլադների տեսականի էր, այսպես Վահանը գնել է, սա չէ, սա հինն է, սրանք էին ինչ-որ նորություն ու էլի ենտեղ կային նորություններ, հետո գնել եմ երկու բարիլա, նույն չափի, սրանք էլ էին զեղջված, ես շատ եմ սիրում ես հաստ մակարոնները լավն են, ինչ է կոչվում, բուկածինի, այո, բուկածին, ինչպես կարելի մորանալ, մորացել էի, հետո, գնել ենք լիթը քաղցրավենիք, սիրելիներս, սա Վահանի ընտրածներն են, ուրեմն քիթքաթ, սա ես եմ ընտրել, սրանք, փափուկ,
Այսպես բաներ են, տեսեք, ժելեի նման, չեմ ուտում ժելեներ, զեֆիրի նման է, զեֆիր, բայց չգիտեմ ինչին, այն սյուրտս քաշեց, չեմ կարող ասել ինչի, ահա, սա նուշ եմ գնել, կոնֆետը դեռ չի ավարտվել, սա նուշ եմ գնել, 1 կիլոգրամի արժեքն էր 4130 դրամ, բավական լավ խոշոր նուշ է, այդ հիմա, այսպես մեջի ցույց տամ, տեսեք, բավական խոշոր նուշ է, ու կոտրված չի, հետո գնել եմ, ուրեմն, քեշու, սա նույնպես նույն արժեքն ուներ, 4000, ուրե, 4100, նույն գնին էին, չէ, սա 4690 է, հա, ուրեմ ենտեղ ուրիշ գիներ գրված, ամենայն դեպս, հա, ինձ թվաց երկուսն էլ ամեն դեպքում լավ գին է, լավ գին է, սա էլ է շատ լավը, կոտրտված չէ, բավական խոշոր, սպիտակ քեշու է, հետո, այսպես, գնել եմ յանի ախորժակը, այսպես սա պլավների հետ ուտելու, հետո, ում գլուխը պտտվում է, կարող է չնայել ժողովուրդյան, իմ հարմարությունը նկարելու սա է, մեկ-մեկ բողոքում են, ասմեն տիկին ջան գլխապտույտ է առաջանում, հա, հարգելի տիկիններ ջան, եթե գլխապտույտի առաջանում, մի նայեք, իմ պայմանները սա է նկարելու, ես հեռախոսով եմ նկարում, չունեմ պրոֆեսիոնալ տեսախցիկ, հետո ագորայի այս փոքրիկ փլավիկները ոչ միայն սուպիկների մեջ, նաև որպես վերմիշելի նման բովում ենք և սովորական շատ համեղ է լինում, երբե, հիմա ես սա կգնեմ, իստեղ ավելի հարմար կլինի, գնել եմ իմ շատ սիրելի կարմիր պղպեղը, ճաշիկների համար և ևս մեկ մակարոնիկ, այսպիսի և պանիր, սա մեր սիրելի պանիրն է, ուս արդեն բոլորը գիտեք, հետո սրանց վրա էր զեղջ, մեր նույն է էրիկը պիտի ասել ինձ չիպս բերեք, դրանից երկու տուփ եմ վերցրել, հետո այսպիսի պրեցլներ կային, գրենձելկաներ, հա, չգիտեմ, օղա բլիթ չի, սա օղա բլիթ չի, օղա բլիթը դա սուշկիներն են, մի խոսքով, սրանցից եմ գնել, տեսնենք համով է, թե չէ, կապուչինոյի համով, հետո, ևս մի տոպրակ կոնֆետներով, այսպիսի վաֆլիներ են, հաղցրեղ են, հետո, սա ժելեի նման, ինչ-որ, չէ, ժելե չի, չէ, սա ժելե չի, ինչ-որ չգիտեմ ինչ է, ավասեցի, չէ, ինչ-որ չգիտեմ ինչ է, տարբեր գինների, այսպիսի ինչ-որ խարը, հա, ինչ-որ բաներ են, մուսիկի ա կոչվում, մուսիկի, խնդրեմ մուսիկներ, մուսիկի, հետո, գնել եմ արդվուդի լեջո, չէ, գեղևահանված լոլիկ է, հա, սեպական հութի մեջ, այն ու հետև, սա էլ եմ ես ընտրել կոնֆետները, սա ելակովն է, էլ ինքը փափուկ է ներսը, և նույնի ուրեմն շոկոլադը, էլի մեջի ինքը փափուկ է, այսպես, սա այսպես, հետո, էրիկի համար այսպիսի մոխիտո զովացուցիչ, ինքը բան չի, էներգետիկ չի, ինքը էներգետիկ չի, իմ տղան չի խմում էներգետիկ, հետո, այստեղ արևածաղ կիսեր մեր ադ մարդինայի, երեկոան մեկ-մեկ մկիչ-մկից բավլում են, էլի մեկ մոխիտո էրիկիս համար, ինքը հյութ է, այստեղ թարխուն, ևս կոնֆետներ, այսպիսի, սա ինչ է, չգիտեմ, Վահանն է սա ընտրել, ես չգիտեմ սա ինչ է, հա, գները չեմ ասում ժողովուրդյան, տեսեք, սրա 1 կիլոգրամը 2080 դրամ էր, սա ինչ էր, սա քիտքատներ, քիտքատի արժեքը 2400 դրամ էր, հա, այն նրանք էլ ասեմ, տեսեք, սա 1750 էր ես, որ ասցի ես եմ ընտրել,
փափուկները, մի խոսքով։ Հետո անցանք առաջ եւ գնել եմ այսպիսի պահածած խորոված։ Գիտեք, շենքում անհնար է որևէ խորովածային ինչ-որ մի բան անել։ Պահանջամ բեր դու արևս։ Սա եւս մի տուր սրանից։ Հետո, ուրեմն մեր պարմայից գնում են աթենքի ընտանեկան այսպիսի ծխեցրած, ուրեմն նրբերշիկներ շատ-շատ համեղ են, կարծեմ պարմայից գնում եմ 1600 դրամ, բանում, կայզերում, 990 դրամ էր, երկու տուկ վերցրել եմ, և քանի որ շատ սոված էինք, վերցրել ենք աղցաններ արաք ենց հիմա ուտելու համար, մայրաքաղաքայինն է, չէ, սա մայրաքաղաքային չէ, սա տոնական է կոչվում, սա կոչվում է մայրաքաղաքայինն է, և սա կրաբովն է, ինչ են, ծովախեց գետինը, հետո գնել ենք այսպիսի պանիր, 1.5 կիլոգրամ, ինքը սերուցքային կրեմ պանիր է, կրեմ չիզ է, այսպիսի, այն մի չգիտեմ, հիշում եք, թե չէ, պարսկականը, որ գնում էի, դրա ամենա մեծն է, սա գնաց, այս կողմի վրա սիրելիներս, տակ, անցանք առաջ, այստեղ գնել եմ երկու հավի կրծքամիս, իմիջալոց շատ լավ գինուն էր, 1 կիլոգրամը 2070 դրամ, գետամեջինն է մեր, շատ լավ սպիտակ, թարմ հավի կրծքամիս էր, հետո սա դրակափարիչն է պանրի դուրս է եկել, գրել գնել եմ հավի թևիկներ, վերջ վահան, տնտեսական էլ ունեմ, հա, և այստեղ ուրեմն հավի թևիկներ եմ գնել, 1790 դրամ, էլի գետամեջինն է, բավական մեծ թմբլիկ թևիկներ են, ահա, սա ուրեմն ես ինչ առևտուր ենք ասում, ուտելյունը վերջացրինք, անցանք տնտեսականի, գնել եմ այսպիսի աոս, ամանները լվանալու հեղուկ, հետո, պահանջան, որ գաս հանես ինձ տասնենց, լավ կլնի մարդկանց գլուխ չպտտեցնենք, հետո գնել եմ Սիբերիկայի այսպիսի շամպուն հատուկ յուղոտ մազերի համար, հա, զեղչվել էր, 3400-ից 2100 քանիս էր իջել, հետո, դուր, գնել եմ այսպիսի ինձ 3 հատ զուգագուլպաներ, այսպիսի, չէ, զուգագուլպա, չսա նասկիներն են, և ուրեմն գնել եմ, հա, 3 հատ, այսպիսի օճար, պալմալիվի, նուրը, պիոնը և շպիոնը, շպիոնը չի վարդ, և վարդն եմ գնել, և այսպիսի ուրեմն գլեյդի լանդիշների մի խոսքով իմացակ հայրենը որն է, օդը մաքրող, այրազոլ, այսպես սիրելիներս, հա, և սա էլ իմ կտրոնը, այս էլ իմ կտրոնը, այսպես, եկանք հասանք, են ասմաբան պահին, բարաբաննի դրոբ, և այսպես մեր ողջ առևտուրը կազմել է, ուրավահան, հեսը, 46805 դրամ, այսպես սիրելիներս, բանը բողոքումա, չէ չի բողոքում, ժողովրդյան կատակ եմ անում տետան համար առևտուրը, որը պետք էր, այսպես այլ իմ առևտուրը հիմա արակ տեղավորում եմ, մի կտոր հաց ենք ուտում, հետո կմիանամ ու քիչ կզրուցենք ու կտեղադրեմ, այստեղ ասեմ առայժմ գրկում եմ, համբուրում եմ բոլորի, ներս ունենք անբոքսինգ, մեր տեր վրազս, վրազեջ տապեց, հա, արա, դե բան արա, բաց, բաց, հիմա թող գործ անեմ հանգիստ, ուրեմ պատվիրել ենք պահարան, խոհանոցում դնելու համար, սեղանի կողքը դնելու համար, որովհետև որքան էլ, որ խոհանոցը մեծ է, թվում է, թե դարակները շատ են, դարակները չի բավարարում սիրելիներս, սա պիտի դրվի, որպիսի մեջը տեղավորեմ այնպիսի բաներ, որոնք մնում են միշտ դրսում, պահածոներ, չարազ, մի խոսքով, նման բաներ, հիմա թող վահանը սա
Պատվել ենք Վալպերիսից, արժեքը ինչքան էր Վահան? 20,000 դրամ, հիմա թող հավաքի վերջացնի, նորից կմիանամ, կտեսնեք. Ասեցի ցույց տամ, տեսեք թե մեջը ինչ դետալներ ունի, սրանք հաստատ փակելու համար են դռները, որ փակվեն կողքից, գիտեք, այսպիսի ուրեմն դետալներ, ես չեմ հասկանում սրանք ինչ են այսպիսի, սրանք ունի դարակների համար են, մի խոսքով, հիմա թող հավաքի, այստեղ էլ կա իր հավաքելու ուրեմն ձևը, Վահան այսօր շատ խիստ և զայրացած է, օգնած է. Սիրելիներս, վերջ մեր ուրեմն դարակը արդեն պատրաստ է, ահա, տեսեք թե ինչքան լավն է, այստեղ ես միայն դրել եմ մի հատ արթուկի շոր, արթուկի այդ հարմարանքի համար տեղ չունեմ արթուկելու, այնտեղ մի հատ աման դեռ չեմ տեղավորել, պետք է մտածեմ թե այստեղ ինչ դնեմ, այս դարակներում էլ էլի այդպես բան չկա, սա նոր եմ գնել, գիտեք ինչ է այդ բաղնիքի խողովակները մաքրելու, հա, այդ տրապները, որ կա բաղնիքի, որ ջուրը հոսում գնում է, տեղից մաս, չգիտեմ ինչ, աղ փավաքելու համար, մի խոսքով, այստեղ սենց սրբիչներ և այլն այսպիսի սպրոցներ ձեռագործ, ես էլ ունեմ իմ սեփական աշխատանքները ունեմ, ձեզ ցույց կտամ սիրելիներս, շատ գեղեցիկ աշխատանքներ ունեմ, ես սոխնել, ես մեկը սոխի ստոպրակը մնացել է սեղանի տակ հեռու, ձերքս չի հասնում, դրել եմ նեղսայել իմ ծողս, մի խոսքով, այսպես, եվ որ կտեղավորեմ, անպայման հետո բան կանեմ, ես տեղել դրել եմ այսպիսի մի հատ գեղեցիկ, ուրեմն, ինչ են ասում, մրգաման, իդեպ սա մայրիկիս մրգաման է, իրեն հայրիկիս ու մայրիկիս են նգրել իրենց հարսանիքին, պատկերացնում եք 50 տարի առաջ, այսպիսի գեղեցիկ, ես շատ եմ սիրում ես ծաղկամանը, ծաղկաման չի, մրգամանը կներեք իհարկե, հա, մի խոսքով, այսպես հիմա շրջեմ, երկու բառել տեսել զրուցեմ ու փակեմ այսօրվա տեսանյութն ու տեղադրեմ. Դե ինչ, ես էլ երևացի կադրում, սիրելիներս, անկեղծ եմ ասում, շաբաթը թռնում է ժողովուրդ ջան, չգիտեմ ինչպես է շաբաթը, այսպես արագ անցնում, բայց չեմ հասցնում տեսանյութերը տեղադրեմ, նկարում եմ, ամեն օր մի քիչ ինչ-որ տեսարաններ, ինչ-որ կադրեր մեր առօրյայից, այսպես նկարում եմ, բայց մի տեսակ տեղադրել չի ստացվում, չեմ հասցնում, գնացել էի ատամի, հետո, դրանից հետո, գնացի հարևանուից զանգեց, մեր տակի մամայնցս ներքևի, հարևանի տանը շատ մեծ դժբախտություն էր պատահել, շատ մեծ դժբախտություն էր պատահել, մի խոսքով, չեմ ուզում այդ մասին խոսել, դա ինձ մեծ ցավ է պատճառում, երեխայի կորուստ էր, մի խոսքով, և գիտեմ իրեն ծնված օրից, իմ տղային հասակակից, մի խոսքով ժողովուրդ ջան, պարզապես պետք է ուշադիր լինեք ձեր երեխաներին, իմանաք ձեր երեխաները, որտեղ են, ինչ շրջապատի մեջ են, հնարավոր է, որ իրենք աշխարի ամենաաննեղ, ամենաաննեղ սունակ երեխաները լինեն, հա ամենաաստվածային երեխաները լինեն, բայց թե շրջապատը ինչ կարող է անել, անհնար է ասել, մի խոսքով, հետո եկա ատամս հավաքեցին, թելով ատամս հավաքել են, չեք տեսնի, չեմ էլ ուզում ցույց տալ, բայց ես ինքս էլ արդեն շփոթում եմ, չգիտեմ թե որ մեկն է, այսպես երեկոները անցկացնում եմ ընտանիքիս հետ, է գալիս է եղբայրս Արսիկս, միասին ուրախ օրեր ենք անցկացնում, ուրախ ժամանակ ենք անցկացնում, մի խոսքով սիրելնես, այսպես օրերը անցնում, գնում ես, այդան չի հասցնում տեղադրի իր տեսանյութերը, փորձեմ այս անգամ, փորձելու եմ, հիմա ինձ ռեժիմ եմ դարձնելու, փոքրիկ-փոքրիկ թեկուզ, 15-20 րոպեանոց, բայց տեղադրելու եմ, էլ չեմ սպասելու, որ հավաքվի շատ լինի, այսպես սիրելիներս, դե ինչ, սա կփակեմ, որպեսի շատ այսպես նաև չերկարի, հա, ինչքան որ ստացված կլինի, չգիտեմ, 15 րոպե, 20 րոպե, չեմ կարող ասել, հա, կտեղադրեմ սա և
փորձեմ այսուհետ արդեն կարճ տեսանյութեր տեղադրել ու հաջող տեղադրել, կաշխատեմ։ Երևի այսօր այսքանը, անուշիկներս, ձեզ մաղթեմ ամենալավը, ամենաբարին, առածսեր, հաջողություն, երջանկություն, թող Աստծո օրհնությունը ձեզանից, ձեր ընտանիքներից, ձեր զավակներից, ձեր բալիկներից անպակաս լինի։ Սիրելիներս, շատ խոսեք ձեր երեխաների հետ, մտերմացեք, անկախ ինչ տարիքի ուզում են նրանք լինեն, ինչ սեռի կլինեն ձեր երեխաները, խոսեք, Աստուծ շատ խոսեք, աստվածասիրություն սերմանեք ձեր զավակների մեջ, որպիսի պաշտպանված լինեն, եթե մկրտված չեն, թող մկրտվեն, մկրտեք ձեր զավակներին, ինձ համար մկրտությունը դա մի մեծ պաշտպանիչ վահան է, քանի որ մենք հագնում ենք Քրիստոսին մեր մեջ, նրան մենք կրում ենք մեր մեջ, մենք նրա կրողն ենք դառնում, և դրանով էլ մենք պաշտպանված ենք։ Բաց մի թողեք ձեր զավակներին, սիրելիներս, մի պարտադրեք նրանց, մի ասեք, որ ձեր ճանապարհին կհանդիպեն հազար ու մի մարդիկ, հազար ու մի տեսակ, և բոլորի հետ պետք է կարողանաս ընկերություն անել, բոլորի հետ պետք է լեզու գտնես, ոչ, իմ պապան մի հիանալի խոսք ուներ, ասում էր, խելոք անխելք ոտքերը խելոք գլխին հանգիստ չեն տալիս, և դա ճիշտ էր, իսկապես, որ անխելք ոտքերը խելոք գլխին հանգիստ չեն տալիս, սիրելիներս։ Եվ պարտադիր չէ, ին տղան ասում եմ, ման պարտադիր է, որ մարդ գնա, մտնի ինչ-որ շրջապատի մեջ, հա, կամ առնչվի, կամ քիթը մտցնի սրանրա կռիվների մեջ, ինքը դառնա զող, կամ ինքը դառնա, չգիտեմ, այսպես, հա, խուլիգան դառնա, սովորի ծխել, խմել, հարբեցողություն, ինչ պարտադիր է, ասում եմ, ամեն մարդ ընտրում է իր հոգուն մոտ, իր նախասիրություններին մոտ ընկեր, նաև ընկերուհի, հա։ Այնպես որ սիրելիներս, ուշադիր եղեք ձեր երեխաներին, շատ զրուցեք, շատ բացատրեք, մենք շատ վտանգավոր դարում ենք ապրում, շատ վտանգավոր, ընտանիքներում այլևս չի խոսվում Աստծո մասին երեխաների հետ, ես չեմ տեսել մեր հայկական եկեղեցիներում անչափահասների, հա, ոնց են ասում, ռուսներն ասում են, հա, ու երիտասարդների, 16-17 տարեկան պատարագի այցելելիս, չեմ տեսել, բայց երբ որ ես մայրիկիս հետ էի գնում պատարագների Սուրբ Խաչում, այնտեղ կային շատ հնդիկներ, հնդիկ քրիստոնյաներ կային, որ ամեն կիրակի գալիս էին ծնկաչոք, սկզբից մինչև վերջ պատարագի, ծնկած աղոթում էին, հաղորդություն էին ստանում, մեղային գալիս, ինչ եղավ մեր ընտանիքների հետ, չգիտեմ, ինչու ենք մենք այսքան մեր երեխաներին հեռվացրել, և դրա համար էլ աղետը մտնում է յուրաքանչյուրի տուն, սիրելիներս, եկեք ողորմած Աստծուն խնդրենք լինել մեր հանդեպ կթասիրտ, առատաձեռն սիրո մեջ, թող մեզ պահի իր աջ ձեռքի տակ, որպեսի և մեզ բոլոր մայրերիս, մեզ բոլոր ծնողներիս տա այնքան շատ իմաստություն, որպեսի մենք կարողանանք մեր երեխաներին ճիշտ աստիրակել, սիրելիներս, որպեսի կարողանանք նրանց փոխանցել մեր ազգային արժեքները, մեր տեսակը, այն տեսակը, որ մենք ժառանգել ենք Աստծո, սիրելիներս, ինչ ասեմ, Աստված թող շեն պահի բոլորիդ օջախները, բոլորիդ ընտանիքները, սիրելիներս, ես ես անչափ կարոտում եմ, ազնվությամբ եմ ասում, շատ եմ կարոտում, երբ ուշուշ եմ դնում, դուք իմ ընտանիքն եք, ես այնքան սովորել եմ ձեզ հետ զրուցելու, իմ դժվար օրերին դուք միշտ իմ կողքին եք եղել և իմ լուր լսողներն եք, ես ձեզ անչափ շատ եմ սիրում, սիրելիներս, և թող Աստծով օրհնված լինի ձեզանից յուրաքանչյուրը։ Այստեղ ասում եմ ձեզ առայժմ, կհանդիպենք շատ շուտով, և ինչպես միշտ ասում եմ, մնանք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով։